Դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովանիսյանը շատ ակտիվ է իր Instagram-յան էջում։ Նազենին իր միկրոբլոգում անդրադառնում է ամենատարբեր հարցերի՝ քաղաքական, սոցիալական եւ իհարկե երբեմն նաեւ անձնական։ Նազենի Հովանիսյանն իր Instagram-յան էջում 3 ցավալի լուր է հայտնել։ Մահացել է նրա ընկերներից մեկի՝ երաժիշտ, կոմպոզիտոր Վահե Բեգոյանի մայրը, ում լուսանկարը հրապարակել էր դերասանուհին ու գրառում արել. «Իմ Վահեի սիրուն մամա քնարիկը ննջեց»։ Գրել էր Նազենին, տարածելով հոգեհանգստի և հուղարկավորության արարողությունների անցկացման օրն ու ժամանակը։ Վահե Բեգոյանի գրառումը այսպիսին էր. «Մորս հոգեհանգստյան արարողությունը տեղի կունենա վաղը, սեպտեմբերի 3-ին, 5-րդ մասիվի Սուրբ Սարգիս եկեղեցում, ժամը 18:00-ին։ Հուղարկավորությունը սեպտեմբերի 4-ին, ժամը 13:00-ին, նույն հասցեից»։ Ամալիա Հովանիսյանի Liferoom հաղորդման հերթական հյուրը դերասանուհի Նազենի Հովանիսյանն է։ Հաղորդավարուհին շատ հարցազրույցների չի մասնակցում, և սա այն քիչ դեպքերից է, երբ Նազենին անկեղծորեն խոսել է շատ հարցերի մասին, Star News-ն էլ հետևել է զրույցին։ Նազենի Հովանիսյանը խոսեց իր ընտանիքի 29 տարեկանում մայրիկին կորցնելու և մենակ ապրելու որոշման մասին։ Նազենին նշեց հետևյալը. «Այդ տարին հենց ծննդյանը սորը մտածեցի, որ էլ չեմ լինի 29 տարեկան և որոշեցի նշել ծնունդս։ Արդեն որոշել էի նաև, որ նոր տուն եմ գնելու և տեղափոխվելու եմ մամայնցս տնից։ Տուն դեռ չէի գտել, բայց հյուրերից խնդրել էի, որ ինձ տան պարագաներ նվերբերեն, ու այսօրվա պես հիշում եմ 2011 թվականի դեկտեմբեր ամիսներ, մենք ամանորյա երջանկության մեխանիկաներն էինք նկարում, իսկ այդ հաղորդումն ուներ շաբաթական 5 օրվա եթեր. Պատկերացրու, ես 3 տարի անընդմեջ վարել եմ այդ հաղորդումը նույն գրաֆիկով։ Այդ օրն ունեի 7 թե 8 նկարահանում, չասեմ թե ինչ կարգի հոգնած էի։ Դրա նախորդ օրը վարել էի ֆուտբոլի ֆեդերացիայի ինչ-որ կարևոր երեկո, դրանից առաջ վարել էի Արնո Բաբաջանյանին նվիրված համերգ երեկո։ Դրանք սոցիալական կարևոր նշանակություն ունեցող բաներ էին ինձ համար, և այդ մի շաբաթը ես արդեն գժի պես էի ապրում, ու հիշում եմ, երեկոյան 7-ին ավարտվեց իմ նկարահանումների շարքը։ Ես շատ հոգնած ամանորյա խցանումներով հասնում եմ կրկեսի մոտ, ինչ-որ մի տեղ, որ ինտերվյու պետք է տամ, ու ամբողջ ինտերվյուի ժամանակ ես խոսել եմ մայրիկիս մասին։ Դուրս եմ գալիս, մայրիկիս հեռախոսից զանգ է գալիս ինձ, վերցնում եմ. «Հա, մամ»։ Ու պարզվում է, մայրս չի, այլ իր աշխատավայրից մի կին, որը որ առաջին է ինձ էր զանգել, իմ համարն էր եղել։ Ասաց, որ լավ չի ձեր մայրիկը, բայց ես վստահ էի, որ արդեն, ու ես սկսեցի օթերով քշել։ Հետո հասա Ռաֆու դպրոց, որը մայրիկիս նոր աշխատատեղն էր, այն նույն տան կողքին, որը ես հետո գնեցի Կոմիտասում։ Եկա, հասա ու մայրիկիս տեսա արդեն գետնատարած, ու վստահ բան եմ ասում, ես այդ օրը տեսել ու զգացել եմ ինչ է հոգու անմահությունը։ Մայրիկիս գրկեցի, մարմինը դեռ տաք էր, ու հիշում եմ, որ տպավորություն էր, որ ինչ-որ մեկը տակ բռնեց ուսերիցս ու մի ծանր, տարիների ծանրության բեռ վերցրեց ու տարավ։ Գուցե դա ինձ օգնեց տանել այն, ինչը անտանելի էր։ Հետո բայց չարացել էի, երևի ինչպես ամեն նորմալ մարդ կորստից հետո, ու առանց այդ էլ չէի շփվում, բայց այդ շրջանում ամիսներով չէի շփվում ոչ մեկի հետ, ու հետո ուղղակի ֆիզիկապես տեղափոխվեցի, տունս փոխեցի, աշխատավայրս էլ հետը։ Ինձ խոցում էր այն ճանապարհը, որը անցնում էի ամեն օր», անկեղծացել էր Նազենի Հովանիսյանը։ Իր անձնական կյանքի մասին հաղորդավարուհին չի ցանկանում խոսել, սակայն զրույցի ժամանակ Նազենին նշեց, որ իր կյանքում սխալներ շատ է արել, և եթե ինքը ունենար կամ ունենա երեխա, կփորձի նրան ավելի խիստ մեծացնել։ «Հասարակությունը այդքան բարի ու պայծառ չէ, որքան թվում է, և եթե դու նրան անսահման ազատություն ես տալիս, երեխան միշտ չէ, որ ընտրում է ճիշտը. Անշուշտ, սխալներն օգնում են ձևավորվել, բայց երբեմն այդ սխալները դաժան են. Բաներ կան, որ կարելի է բացատրել. Մի քիչ խստությունը պետք է»։ Երեխա ունենալու մասին խոսելիս Նազենին նշեց. «Դա մեր ձեռքերում չէ, բաներ կան, որ վերևում է գրվում. Իսկ ցանկությունը նորմալ մարդու մոտ միշտ կա. Իսկ սկզբանե մարդկությունը ստեղծվել է շարունակություն ունենալու միտումով. Մարդիկ իրար ձգտում են, որպեսզի ունենան շարունակություն, դա նորմալ ձգտում է. Իսկ ինչ վերաբերվում է իմ փակ լինելուն, ասեմ, ես միշտ եղել եմ գաղտնապահ և ինտրովերտ.
Իմ միջավայրում, ընկերներս, ընկերուհիներս, հարազատ մարդիկ շատ ընդգծված հարգում են իմ մասնավոր տարածքը, որովհետև դա միայն իմն է, ու ես իմ անձնականի մասին շատ տարիների վեր չեմ խոսում։ Եվ մարդիկ միևնույն է ուզում են լսել անձնականը իր հեփի էնդով, երբ որ լինի հեփի էնդ, ես խոստանում եմ դրա մասին խոսել, անկեղծացավ Նազենի Հովանիսյանը։ Հաղորդավարուհին նաև խոսեց իր էմոցիոնալ լինելու մասին։ Նա նշեց հետևյալը. Պատերազմից հետո մի օր անցնում էի Կոմիտասի պողոտայով ու զգացի, որ ստվեր եմ դարձել։ Կողքից ինձ նայեցի ու հասկացա, որ դարձել եմ անտեսանելի, ինձանից զզվեցի ու ինձ հավաքեցի։ Այդքան ստվերոտ, այդքան ոչնչացված ես իմ կյանքում չեմ եղել, ու ոչ մի հայ իրավունք չունի այդքան թուլանալու։ Մենք պիտի կառավարենք մեր էմոցիաները։ Ես հենց այդ ժամանակ լուծումը գտա, միայն շատ ու շատ աշխատելու մեջ», նշեց Նազենի Հովանիսյանը։ Դե իսկ Star News-ը այս հոլովակի համար առանձնացրել էր այսքանը։ Ձեզ ենք ներկայացնում նաև հաղորդավարուհու մասնակցությամբ մի քանի այլ տեսանյութ, որտեղ նա խոսել է իրեն հուզող տարբեր թեմաների մասին։ Բարի ուս երեկով։ Ուղիղ եթերից հետո ինչա կենտրոն ու հասկացա, որ ամբողջ կենտրոնով չկա էլեկտրաէներգիա։ Գիտեք ինչ կարգի չկա, ընդհանրապես չկա։ Ահագին չկա։ Այ հիմա նոր եկա Պրոսպեկտ Թումանյան խաչմերու կհատեցի, մասնակի կա, մասնակի չկա, վերջն է։ Երևանը մութ քաղաք է, շատ մութ, հարցնում է։ Իրական շատ տխուր է, որովհետև մի քիչ 90-ականներ ա տանում հիշողությամբ, ինձ թվում է վթար է եղել ու շատ ուժեղ վթար, որտև սենց չկա ու չկա։ Կանգնած են բարի երիտասարդներ, որոնք սուլիչով սուլում են ու սենց բաներ են անում։ Վաղը անհամբեր սպասում եմ Յանսի իմ բանաստեղծական երեկոյին, չեք պատկերացնում ինչ է լինելու։ Հարյուրավոր նամակներ եմ ստացել երեկ գիշերվանից մինչև այսօր, ու թեև շատ զբաղված էի ամբողջ օրը, բայց հասցրել եմ կարդալ, շատ քչերին հասցրել եմ պատասխանել, բայց ուզում եմ ձեզ ասել, Ամալիայի մոտ եղած եթերից հետո այնքան սեր, որքան ես եմ ստացել, սրտանց մաղթում եմ բոլորին, որ լցվեն այդ սիրով, որ սնվեն այդ սիրով, որ ուժեղանան այդ սիրով, որ բուժվեն, ամոքվեն այդ սիրով։ Դուք չեք պատկերացնում, թե ձեր գրառումները, ձեր հույզերը, որքան ինձ հասել են, լցրել են սիրտս, ու այդ ապրումները միայն դրական հույզերն իմ մեջ արտնացրել։ Շատ շնորհակալ եմ յուրաքանչյուրիդ։ Խոսքը Ամալիայի, մեր շատ սիրուն հոգով Ամալիայի մոտ իմ հարցազրույցի մասին է, եթե չեք նայել, մտեք YouTube-ում, գտեք, նայեք։